Բարի երեկո, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն։ Վրաստանում անցկացվել է 25730 թեստ, արդյունքում արձանագրվել է 4921 նոր դեպք, ապաքինվել է 4471-ը, մահացել 58-ը։ Դրականության ցուցանիշը 7 օրվանը կազմում է 11.01%։ Վրաստանի վարչապետը Լաչխութի կլինիկայում ծանոթացել է պատվաստումների գործընթացին, Իրակլի Ղարիբաշվիլին զրուցել է բրիգադների հետ եւ հետաքրքրվել քաղաքացիների ակտիվությամբ։ Ըստ կլինիկայի մենեջերի, ժամանակավոր պաշտոնակատարի քաղաքացիների ակտիվությունն աճել է հատկապես վերջին 1 շաբաթվա ընթացքում։ Լաչխութի մունիցիպալիտետում բացի Մետալֆա կլինիկայից անձեռնմխելիությունը իրականացվում, պատվաստումը իրականացվում նաեւ Լաչխութի տարածաշրջանային առողջապահության կենտրոնում, ինչպես նաև ստեղծվել են շրջիկ բրիգադներ գյուղերում բնակչությանը պատվաստելու համար։ Կլինիկայում պատվաստումներն իրականացվում են ինչպես գրանցման հիման վրա, այնպես էլ կենթանի հերթի սկզբունքով։ Իրակլի Ղարիբաշվիլի խոսքով կարևոր է շարունակել պատվաստումը արագ տեմպերով, քանի որ դա կորոնավարակի դեմ պայքարի միակ միջոցն է։ Նախարարության կողմից ստեղծված ռազմաբժշկական խմբերը ակտիվորեն շարունակում են բնակչության պատվաստումներ։ Վրաստանի վարչապետի հրամանով ռազմաբժշկների խմբերը այցելել են Ցխեթայի քաղաքապետարան, Կասպի գյուղերից մեկը։ Այսօր պատվաստում են ընդնանում Վազիանիի բնակչության համար։ Պատվաստման գործընթացը արդյունավետ իրականացնելու համար պաշտպանության նախարարության կողմից ստեղծված շրջիկ ռազմաբժշկական խմբերը տեղական քաղաքապետների հետ համաձայնությամբ պատվաստման գործընթացին հասանելիություն են տրամադրում այն քաղաքացիներին, ովքեր ի վիճակի չեն հասնել պատվաստման կենտրոն։ Վրաստանի պաշտպանության ուժերում ակտիվորեն ընթանում է զանգվածային իմունիզացիայի գործընթացը։ Պատվաստման կաբինետ է բացվել Վազյանի 4-րդ մեխանիկացված բրիգադի նոր վերանորոգված բուժարանում։ Հաշվի առնելով համաճարակաբանական իրավիճակը, զինվորականները, ինչպես նաև նրանց ընտանիքի անդամները, կարող են պատվաստվել կորոնավարակի դեմ ըստ աշխատավայրի։ Պաշտպանության ուժերում բացված պատվաստումների լրացուցիչ կաբինետները ծառայում են ողջ Վրաստանի մասշտաբով զինված ուժերի համար։ Բացի այդ, պատվաստման գործ ընթաց ընթանում Գորի և Քութայիսի պաշտպանության նախարարության Գյորգի Աբրամաշվիլի անվան ռազմական հոսպիտալում և բուժ կենտրոնում։ Պետնախարարի գրասենյակը շարունակում է էթնիկ փոքրամասնություններին տեղեկացնել պատվաստումների մասին։ Հաշտեցման և քաղաքացիական հավասարության հարցերով պետնախարարի խորհրդականը այցելել է Սամսխեջ Ջավախեթի տարածաշրջան էթնիկ փոքրամասնությունների համար տեղեկատվական արշավի շրջանակներում։ Պետնախարարի գրասենյակի փոխանցմամբ Լիագի Գաուրին տարածաշրջանի պետական ներկայացուցիչ Բեսիկ Ամիրանաշվիլիի հետ միասին հանդիպել են Նինոց Մինդայում տեղական հասարակական կազմակերպությունների և լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ և նրանց մանրամասն տեղեկություն տրամադրել պատվաստումների վերաբերյալ։ Ավելի ուշ հանդիպումները տեղի ունեցել Գանձա և Փոգա գյուղերում, նրանք հանդիպել են տեղի բնակչության հետ։ Շնևում կայացած ճեպազրույցի ժամանակ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ասել է, որ կորոնավարակի դելտայի տարբերակը տարածված է այն երկրներում, որտեղ պատվաստման ցուցանիշը ցածր է, ինչպես ասում են փորձագետները, վիրուսի այս տարբերակի պատճառով հոսպիտալացումներից շատերը անխուսափելի են։ Փորձագետներն ասում են, որ այսօր առկա պատվաստանյութը քաղաքացիներին պաշտպանում է կորոնավարակի պարտություններից և նվազեցնում մահացությունը։ 2020 քաղաքացիական հարթակը 2021 թվականի հոկտեմբերի 2-ի տեղական ինքնակառավարման մարմինների տեղական ընտրական հանձնաժողովների ժամանակավոր անդամների ընտրության վերաբերյալ չնախատեսված զեկույց է պատրաստել։ Քաղաքացիական հարթակը կարծում է, որ շրջանային հանձնաժողովների ժամանակավոր անդամներ ընտրելիս կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ համարժեք ուշադրություն է դարձրել թեկնածուների պրոֆեսիոնալիզմի և անաչառության ուսումնասիրությանը։ Ըստ նրանց, ընտրվել են վրացական երազանք քաղաքական միության դոնորներ, ինչպես նաև անդամներ, որոնք հարցաքննվել են 2020 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ տեղական դիտորդական կազմակերպությունների սեփականաշնորհման վերաբերյալ։ Գործազրկությունը երկրորդ եռամսյակում աճել է 4%-ով, հասնելով 22%-ի։ Ըստ Վրաստանի վիճակագրության տվյալների, գյուղական վայրերում ապրող մարդկանց ավելի քան 6%-ը կորցրել է աշխատանքը, իսկ քաղաքային բնակավայրերում 2.3%-ը։ Գործազրկության ամենաբարձր մակարդակը դիտվում է Ռաջալեչխումիում, իսկ ամենացածրը Կախեթիում։
Երկու շաբաթ առաջ գործադուլ հայտարարած Թբիլիս Սերվիս գրուպի աշխատակիցները պահանջների կատարման փուլում էին գտնվում։ Այս կապակցությամբ նրանք այսօր ճեպազրույց են անցկացրել և նշել, որ ակտիվ բանակցություններ են ընթանում վարչակազմի հետ իրենց կողմին սահմանված 7 կետից բաղկացած պահանջները բավարարելու համար։ Մասնավորապես նրանք խոսում են աշխատավարձերի բարձրացման, ինչպես նաև սարքավորումների աշխատամիջավայրի բարելավման մասին։ Ծինանդալի գյուղում կանխամտածված սպանության փաստով ձերբակալված Զուրաբ Զվիադաուրին և Ջաբա Ջանգիլաշվիլին դատապարտվեցին ազատազրկման, դատավորը որոշում հրապարակեց մի քանի ժամ առաջ։ Մեղադրվող կողմը միջնորդություն ներկայացրեց երկու կալանավորվածների նկատմամբ կալանքը որպես խափանմա միջոց կիրառելու վերաբերյալ։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք երեկոյան ժամ 8-ին։